Մանուկյան, մենք քիչ գիտենք, բայց դուք ավելի պարզացրեք էլի ինչի մասին առհասարակ խոսքը։ Ինձ քննչական մարմինը ներգրավեց որպես մեղադրյալ, բայց ես չեմ ընդունել իմ մեղքը։ Կրկին անգամ պնդում եմ, որ չեմ ստորացրել Տիգրան Տեր-Մարգարյանին եւ քննչական մարմնին խնդրել եմ, որ եթե նա իրեն համարում է ստորացված, առերեսում լինի իմ եւ նրա մեջ։ Այս փուլում, քանի որ շատ-շատ բաների մասին նաեւ չեմ կարող արտահայտվել, սահմանափակումներից ելնելով, միայն կրկին անգամ նշեմ, որ չեմ ընդունում ոչ մի մեղադրանք եւ չեմ ստորացրել, եւ ստորացված մարդուն հրավիրում եմ առերեսման իմ հետ։ Եւ կարծում եմ, այս գործով է պետք է տուժող ոնց որ թե նա լինի, էլի վերջը վերջո։ Ներողություն, այսինքն Տիգրան Տեր-Մարգարյանն է դիմել, որ իր անձի նկատմամբ, այսինքն ստորացրել եք իրեն, ինչ է, թե քննչական կոմիտեն ինքն իրեն որոշել է, որ անձին Չունեմ այդ հարցի պատասխանը, որովհետեւ նախ չեմ հարցրել, հետո չգիտեմ էլ ինձ կպատասխանեն, թե չէ նա է իրան ստորացված համարը բողոքել, թե քննչական մարմինն է նախաձեռնել այդ փաստը։